Այսօր նախագահ Սերժ Սարգսյանը Թբիլիսից մեկնել է Մոսկվա մասնակցելու ԱՊՀ առաջնորդների հետ հանդիպմանը։ Հանդիպմանը մասնակցելու է նաև Իլհամ Ալիև։ Ռուսաստանը երբեմն օգտագործել է ԱՊՀ ավանդական այս հանդիպումները Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի նախագահների եռակողմ հանդիպման համար։ Այս անգամ, սակայն, այդպիսի հանդիպման անհրաժեշտություն չկա, կամ էլ կկայանա հրադադարի ռեժիմի ամրապնդման նպատակով։ Այսօր գումարված Երևանի ավականու հերթական նիստում հավակնություն է տրվել Երևանի զարգացման 2018 թվականի ծրագիրը հաստատելու մասին որոշման նախագծին։ Այս առումով կարևորվում է բարեկարգ և հարմարավետ միջավայրի ապահովումը, ինչպես Երևանի բնակիչների, այնպես էլ մայրաքաղաքի հյուրերի համար։ 2018 թվականի ընթացքում ոչ միայն կշարունակվեն և տրամաբանական ավարտին կհասցվեն սկսված աշխատանքները, այլև կիրականացվեն հեռանկարային նոր ու հավակնոտ ծրագրեր։ Բյուջեի նախագիծը հաստատվեց 47 կողմ 16 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը կասեցրել է անհատ ձեռնարկատեր Վարդան Աբգարյանի Տավուշի մարզի զովացուցիչ ճմպելիքների արտադրամասի գործունեությունը։ Արտադրությունն իրականացվել է սննդամթերքի հիգիենայի ներկայացվող պահանջների խախտմամբ, իսկ թողարկվող արտադրանքը չի բավարարել սննդամթերքի անվտանգության սահմանված պահանջները։ Հրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին մարդու իրավունքների Եվրոպական դատարան հայց կներկայացնի ընդդեմ Ուկրաինայի անվտանգության ծառայության։ Սաակաշվիլին դրամական փոխհատուցում է պահանջելու իր առևանգման համար։ Սաակաշվիլի խոսքով իր դեմ ձեռնարկված գործողություններն ավազակություն էին և առևանգում։ Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլի ազգային հետախուզության շենքի մոտ մահապարտ ահաբեկիչը պայթեցրել է իրեն, ինչի հետևանքով զոհվել է 10 մարդ եւս 5 մարդ վիրավորվել է։ Քաղաքի նույն շրջանում է տեղակայված Միացյալ Նահանգների դեսպանատունը։ Ահաբեկչության պատասխանատվությունը ստանձնել է Դաիշ ահաբեկչական խմբավորումը։